Ես կարծում եմ իսկապես հաջողված ծրագիր է եւ ուզում եմ կոչանել մեր բոլոր կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին, որովհետեւ տեսեք, մենք երեք դուք ասցիք, որ եւ մեր տվյալներով միջին յետ վճարը 3200 դրամ 3300, բայց կան բանկեր, որտեղ մինչեւ 4000 եւ ավել անցնում են, ավելի քիչ։ Չէ, ես ինչ նկատի ունեմ, ես նկատի ունեմ, որ ցավոք մենք մեր հնարավորությունները այնպիսին են, որ մենք թոշակները երբեմն բարձրացնում ենք 3000 դրամով այդ կարգի, այսինքն մենք ընդամենը խնդրում ենք, որ մեր սիրելի թոշակառուները իրենց ամենօրյա կենսակերպի տրամաբանության մեջ մի փոքր բան փոխեն, որպեսզի կառավարությանը աջակցեն այս հարցում։ Ես ուզում եմ նաև հետևյալը ասեմ, օրինակ մենք հիմա մեր բյուջետային գործերը լավ են, մեր տնտեսական գործերը լավ են, եւ այստեղ տրամաբանական հարց է ծագում, թե ինչու ենք օրինակ մենք այդպես 3000 դրամներով բարձրացնում կենսաթոշակները։ Հարգելի գործընկերներ, պատճառը շատ պարզ է, որովհետև ուրիշ բան է, նա 595000 մարդու համար նախատեսված գումար բարձրացնել, ուրիշ բան է բարձրացնել գումար, որ նախատեսված է 1000 մարդու համար, եւ ընդ որում թոշակը բարձրացնելուց կառավարությունը պետք է հաշվարկի այնպես, որ ինքը այլևս հավերժ առնվազն այդքան թոշակ պետք է տա, այսինքն դա ծախս է, որից այլևս երբեք կառավարությունը ըստ էության չի կարող հրաժարվել, կամ էլ եթե այդպիսի տարբերակ չպետք այլ քննարկվի, բայց դա արդեն ցնցումային տարբերակով դա հնարավոր կլինի, այսինքն ավելի սա նորմալ քաղաքականություն է, եւ մենք ուզում ենք, խնդրում ենք, որպեսզի կենսաթոշակառուները նաեւ այս հարցում մեզ օգնեն, որովհետեւ պետական բյուջեի եկամուտների ավելացման էֆեկտ էլ մենք այստեղ ունենք, երբ որ մենք ասում ենք, որ շրջանառությունը առևտուր եղել է 24 միլիարդ, 28 միլիարդ, առնվազն այստեղ ինչ որ մի շատ զգալի տոկոս կա, որ ուղղակի ստվերի կրճատում է տեղի ունեցել, մենք չենք կարող ասել, չենք կարող մեղավորության կանխավարկածով գնալ եւ ասել, որ այս առևտուրը ամբողջը ստվերում էր, բայց հաստատ այստեղ տոկոս կա, որը ըստ վերից է դուրս եկել, այնպես որ ծրագիրը շատ կարևոր է եւ էական։ Համեցեք